Ինչն է խնդիրը? Խնդիրը այսօր ամսի 14-ն է, 09-ն է, չկան դասագրքեր։ Հայոց պատմությունից համաշխարային եւ ամբողջ 7-րդ եւ 5-րդ դասարանի դասագրքերը չկան եւ որևէ մեկը չի կարող ինձ հակադարձել ամենայն հարգանքով անձնավորված ոչինչ, որ դասագիրքը աշխատանքային գործիքն է աշակերտի եւ ուսուցչի։ Այսօր նաեւ համակարգիչն է համարվում դպրոցում աշխատանքային գործիք։ Ասեմ, որ դպրոցներում ինտերնետը այնքան ուժեղ չէ, որ կարողանան համակարգիչների վրա աշխատել, սա մեկ։ Երկրորդ, ամեն մյուսուցիչ պետք է ունենա իր համակարգիչը, ինչպես թղթեմատյանում, այնպես էլ դասարանում նշանակի գնահատականը եւ տեղում իր տնային հանձնարարությունը հանձնարարի, որովհետեւ ես հասկանում եմ, որ ուսուցիչը կարող է լինել կրթության մշակ, բայց կրթության բատրակ չի կարող լինել, թեև դրանք մոտ հոմանիշներ են։ Հաջորդը, չկան դասագրքերը, սա արդեն լուրջ բացասական երևույթ է, աշակերտին չի տրամադրում ոգեպես, որքան էլ նույնիսկ համացանցում աշակերտը չի կարող գտնել, որովհետև ասում են ուսուցչուհի կորավ, չկա եւ այլն եւ այլն։ Ամենամեծ թերությունը բաց թողումը այսօրվա անլուրջ վերաբերմունքն է դասագրքին, ուսուցչին եւ հետո։ Ես կարծում եմ շատերի կարծիքն եմ արտահայտում, որ ինչ է նշանակում դե կհարմարվեն, դե կանեն։ Հաջորդիվ, այս հաջորդող անորոշությունն է, որ ուսուցիչներին հանել է ոտքի եւ վստահ եմ դեռ միանալու են դասերից հետո, եւ այնքան պարկեշտ է այս խավը, որ իր դասերը չի թողնում եւ առիթից օգտվելով գահավաքվի միանա իր մնացած գոհեգաներին։ Հաջորդը, ամբողջ տեխնոլոգիաները աշխարհում ստեղծվում են, գիտնականները ջանք են թափում, սկսած կենցաղից եւ մարդու աշխատավայրից վերջացրած, տեխնոլոգիաները զարգանում են, որպեսզի մեր աշխատանքը ավելի դյուրին դարձնեն։ Չգիտեմ, ծրագրավորողների խնդիր ունեն, կադրերի խնդիր ունեն, սա ավելի բարդացված է եւ այսպես որ շարունակվի, ինձ թվում է մենք հետ ենք դառնալու, հասնենք սեպագրերի դարաշրջան։ Ուզում եմ նաև հաջորդ հարցը բարձրացնել։ Ինչ վերաբերվում է կամավոր ատեստացիային, հարգելիներ, եթե մեծ մասը դասավանդում են հիմնական դպրոցում եւ պահանջում են, որ ատեստացիան հանձնեն 10-ից 12-րդ դասարանների դասագրքով եւ ծրագրով, կոնկրետ պատմության մասով եմ ասում, երեք առարկայից այստեղ հարցեր կան, որը անիրավաչափ է։ Ենթադրենք անցանք ատեստացիան եւ նորից ես մյուսը գնալու են էլի աշխատեն հիմնական դպրոցում։ Ես սա համարում եմ տրամաբանությունից զուրկ, համարում եմ անիրավաչափ, համարում եմ ափալ-թափալ կներեք բառիս համար, ինչ որ սվաղած իրավիճակ։ Եվ ինչ է նշանակում ազգին, երիտասարդությանը, մարդկությանը կրթող խավին հետ խոսել պիտիով, դե պիտի անեմ։ Այստեղ անվստահություն, դե մեկա, պիտի անեք, կա, վիդեոն կա, աղջիկներ։ Կարծեմ ասացին, որ նախարարն է ասել, ես անձամբ չեմ լսել, միևնույն է, պիտի անեք։ Հաջորդիվ, այստեղ հավաքվածները մտածում են, որ 17-ի ընտրություններից հետո ուսուցիչներին էլի բան են պարտադրելու։ Մյուսը, այդ իրենց նախկին ձևով լրացնել առանց PDF-ի։ Հաջորդը, ավելի պարզեցված ձևով, անցած տարի ավելի պարզեցված ձևով էր, որևէ մեկը չէր դժգոհում։ Իսկ այսօր ինչ որ երկար բարակ անիմաստ նորից մտածում են, մտավախություն կա, որ եւ հին ձևն է պահպանված եւ նոր ձևն է պահպանված, մտավախություն կա, որ նորից մատյանը լրացնելու, էլեկտրոնային մատյանը լրացնելու։ Չէ։ Նախկինում մոտ 10 տարի առաջ թղթեմատյանում լրացնում էին, գնահատում էին աշակերտին 5-ից 2 բալային համակարգով։ Հիմա ի՞նչ է փոխվել, որ մարդիկ ավելի պարզորոշ են։ Հասկանա, ես ինչը արդեն անհանգստացնում էր ուսուցիչներին, ասացի, մենք չենք ասում թղթեմատյանները վերադառնան, աշխարհը զարգանում է, տեխնիկան զարգանում է, տեխնոլոգիաները զարգանում են, էլի ուղղակի շատ ծամծմված է, ավելի երկարացված է այս տարի, ավելի բարդացված է, ճիշտ է, իրենք ասացին, պարզեցրել ենք, բայց այս նոր այս տարվա բարդացրածը եւ պարզեցրածը մնում են, մտավախություն կա, որ էլի կանցնեն այս տարվա բարդացրած ձևին, ծրագիրը լրացնելու, թեման լրացնելու, ավելի պարզ չեմ կարող ասել, ովքեր տեղյակ են գիտեն։ Դա է կարևոր։
Այո, ավելորդ ծանրաբերնվածություն է, այո, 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 մենք մեր աշխատանքը դպրոցից դուրս շարունակում ենք տանը, սա նշանակում է արտաժամի աշխատանք, թողին կոլեգում։ Դպրոցներում այսինքն դաշ չկա, որ դուք այստեղ եք։ Չէ, ես իմ դասերը վերջացրել եմ եկել եմ, եթե իմ մասին է խոսքը։